Ազատությունում է իմ քայլը խմբակցության падգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Եթե ունեք թարմտեղեկություններ առաջնագծից, վերջին ժամերին կարծես հաղորդվում է, որ որոշ հատվածներում Ադրբեջանը նահանջում է։ Այս պահի դրությամբ պաշտոնական աղբյուրները հայտնում են որոշակի տարածքներում ընթացող գործողությունների մասին, բնականաբար ինչպես բոլորս ես տեղյակ չեմ մասն, թե ինչ ռազմական գործողություններ են ընթանում, եւ կարծում եմ դա ճիշտ է, որովհետեւ եթե կա հստակ պլանավորում, այդ պլանավորմանը տիրապետում են հատուկ այն թվով մարդիկ, եւ դա իրականացում է խիստ գաղտնիության պայմաններում, մենք իմանում ենք դրա արդյունքների մասին, եւ դրա վերաբերյալ արվում է եւ տրվում է համապատասխան տեղեկատվություն։ Միաժամանակ այսօր մամուլի սոցիալական ցանցի էջերի թեմաներից էր հայկական կողմի նահանջի տարածքային որոշակի կորուստների թեման, որ ասենք ժամանակն է խոսել այդ մասին։ Համաձայն եք, որ օրինակ ասենք այդ ամենօրյա շտաբի մամուլի ասուլիսներում կարելի է ասել, այս դիրքում, այս գյուղում նահանջ ունենք, այստեղ առաջ խաղացում, այսինքն ավելի բաց լինի։ Տեսեք, ես կարծում եմ իրականում մեր հանրությունը մոռացել է պատերազմական իրավիճակը, այն տեսանկյունից, որ ընդամենը տարիներ մոտ 2 տասնամյակ եւ ավել առաջ մեր ծնողներն էին ապրում պատերազմական իրավիճակում խիստ փակ տեղեկատվությամբ եւ լսում էին լուրեր Շուշայի ազատագրման, տարբեր քաղաքների ազատագրման վերաբերյալ։ Քանի դեռ պատերազմը չի ավարտվել, իսկ պատերազմը ակնհայտորեն չի ավարտվել, մենք չենք կարող խոսել, թե ինչ կետում է գտնվում ռազմական գործողությունը։ Միտեղ ինչ որ խնդիրներից ելնելով կարող է լինել նահանջ, մեկ այլ տեղ կարող է լինել հակահարձակում։ Այս ամենը պլանավորում է գլխավոր շտաբը ելնելով տվյալ իրավիճակից, եւ ես կարծում եմ այն տեղեկատվությունը, որը տալիս է, հստակ հանրությանը ցույց է տալիս, թե ինչ է կատարվում։ Ակնհայտ է, որ որևէ խապկանք չի ստեղծում հանրության շրջանում, այսինքն քանի անգամ եղել է առավոտյան հաղորդագրություն, որ ծանով ծանր մարտերը հարավում շարունակվում են, որ հրապարակվում են ցավոք սրտի մեր զոհերի ցուցակները, այսինքն որևէ տեղեկատվություն չի փակվում, իսկ Ադրբեջանում պատերազմի 24-րդ օրն է, եւ այսօր էլ Ալիևը ակնհայտացնում, որ չի պատրաստում խոսել զոհերի մասին։ Ես կարծում եմ, որ այն տեղեկատվությունը, որը հաղորդում է ելնելով ռազմական գործողությունների շարունակականությունից եւ պլանավորումից, խիստ կարեւոր է, որպեսզի հենց այդպես հաղորդվի, որտեղ հակառակ դեպքում հանրությունը արդեն պատրաստ չի լինի լսել հաջորդ նորությունները, այսինքն ինչ իմաստ ունի ասել այստեղի նահանջի կամ այնտեղի հակահարձակման մասին, պետք է ասել ձեռք բերված արդյունքների մասին, որն էլ արվում են։ Քանի որ դուք Ադրբեջանի զինված ուժերի շրջանում զոհերի թեման բացեցիք, հետևում եք տեղական լրատվամիջոցներին, այլ աղբյուրներին, այո, պաշտոնապես չի հաղորդվում, բայց ինչ որ արտահոսք կամ մոտավոր թիվ կա, բացի այն 6000-ը, որ հայկական կողմն է հաշվել։ Իրականում ոչ, որտեղ փաստացի այդ երկիրը ամբողջությամբ գտնվում է տեղեկատվական բլոկադայի մեջ, հատուկ այդ մարդիկ հնարավորություն ունեն այսօր Facebook-ում գրառումներ անելու, ընդ որում նրանցից ոմանք էլ նաև ձեր գործընկերներից նախկին ընդդիմադիր մարդիկ, որոնք այսօր ամբողջությամբ Ալիևի քարոշչությունն են տանում ակնհայտորեն եւ սատարում նրա ագրեսիան։ Բլոգերներ, լրագրողներ, որոնք ակնհայտ այդ գծի մեջ են, հավելյալ ուրիշ տեղեկատվություն առնվազն Ադրբեջանից եկող չի լինում ստանալ, իսկապես չի ստացվում ստանալ, ուղղակի Ալիևի որոշ հակասական հայտարարություններից արդեն ստանում ենք ընդհանուր քիչ թե շատ մոտավոր պատկերը, եւ մեկ էլ տեղեկություններ շատ փոքր, որ ինչ որ գյուղերը, քաղաքներ են փակվում ելնելով համավարակից, թե որքանով է դա իրականության համապատասխան, շատ դժվար է պարզել եւ հասկանալ, որտեվ սոցիալական ցանցերն են փակվում, որ դու մտնես օրինակ այդ շրջան, ինչ որ գրառումներ անող մարդկանց էջեր եւ իրավիճակ հասկանաս։ Եթե նույնիսկ նրա ամենակոշտ քննադատներն են, հա, պաշտոնական քաղաքական գիծը դա տանում, նշանակում է դա արդյոք, որ ռազմական գործողությունների հարցում Իլհամ Ալիևը ներքին լայն աջակցություն, կոնսենսուս ունի, եթե հանդիպում են քննադատություններ, ապա միայն նրա համար, որ առատ չի շարժվում կամ հրադադարի համաձայնությունը ստորագրում։ Այո, միանշանակ կարող եմ դա ասել, որ վերջին օրերին իրենց քարոշչությունը, երբ իրենք ներկայացնում են, թե ինչ է տեղի ունենում ցակցնելով թվերը, մարդկանց մոտ թյուր տպավորություն է ստեղծվում, եւ այդ ամենի արդյունքում, այո, իրենք սատարում են ռազմական ագրեսիան, ավելին հրադադարի մասին լուրերը խիստ բացասական են ընդունվում այդ հանրության ներսում, այլ չեմ ասում, որ այն դաժանությունները, որոնց մասին մենք լսում ենք, մեծագույն ծափողություններով են ընդունում, եւ սա փաստում է նրա մասին, որ մենք տարիներով ասում էինք
այդ հանրությունը ոչ թե ոչ միայն չի պատրաստում խաղաղության, այլև հենց այս կարգի ագրեսիայի եւ դաժանությունների է պատրաստվել եւ իսկապես ես չեմ հանդիպել առնվազն ես չգիտեմ աշխարհում հանրություն, որը հաճույք ստանա պատերազմից։ Ես հետեւում եմ վերջին օրերի Ադրբեջանում քիչ թե շատ հասանելի աղբյուրներ եւ ես տեսնում որ իրենք ակնհայտ հաճույք են ստանում պատերազմից։ Երբ ասվում է, որ ընտրությունը Լավրովյան պլանի կամ պատերազմի միջև է, արդյոք այսօր չկա երրորդ միջանկյալ տարբերակ, գոնե այս արմահեղությունը դադարեցնելու եւ նստելու խոսելու։ Ես կարծում եմ ամբողջ ջանքերը հենց դրան են ուղված, հենց դրան են միտված դադարեցնելու արմահեղությունը եւ սկսել քննարկումների փուլ այնքանով, որքանով այս պահին դա հնարավոր է, բայց Ադրբեջանը ակնհայտորեն չի գնում դրան։ Այսօր էլ Ալիևը հայտարարում է, որ ես որ իրենք միայն ռազմական լուծում են տեսնում, այսինքն աշխարհը չի կարողանում պարտադրել Ադրբեջանին պաշտպանել եւ հարգել իր ձեռքբերված պայմանավորվածությունները։ 11 ժամ, 11 ժամ արտգործ նախարարները Ռուսաստանի դաշնության նախագահի միջնորդության բանակցություններ վարեցին, ձեռք բերեցին հստակ պայմանավորվածություն, դա ընդհանրապես չաշխատեց։ Մեկ առ պայմանավորվածություն ձեռք բերվեց Մակրոնի միջոցով, կրկին չաշխատեց։ Հիմա փորձում են ինչ-որ խողովակներ աշխատացնել Ամերիկայի առումով։ Արդյոք կաշխատի դա չէ, թե չէ, ես վստահ չեմ իրականում, ես ակնհայտ տեսնում, որ դա չի աշխատելու, որտեղ Ալիևը շատ մաքսիմալիստական դիրքորոշում ունի եւ բանակցային սեղանի եւ ռազմի դաշտում եւ մենք պետք է դա հաշվի առնենք, այսինքն այս կռիվը չհաղթելու տարբերակ մենք ուղակի չունենք։ Հակառակ դեպքում մենք շատ ավելի քան պատկերացնում ենք, բարդ իրավիճակում ենք հայտնվելու, հաշվի առնելով, որ Ալիևի թիկունքում կանգնած է Թուրքիան, որը ունի բոլորովին այլ նպատակներ այս ռազմական գործողությունների համատեքստում։ Այդ մասին անպայման կխոսենք, մինչև դա ես ձեր խոսքից ճիշտ ֆորսացի, որ ես Վաշինգտոնյան այցահարկուրս նախարարների որպես մարդասիրական հրադադարը կայացնելու երրորդ հիմա էլ ամերիկյան կողմի փորձ եք համարում։ Առնվազն այդպես դիտարկվում է, չգիտեմ որքանով է դա համապատասխանում իրականությանը, բայց ես կարծում եմ ամերիկյան կողմի քայլերը եւ հնարավոր առանձին թեկուս հանդիպումների վերաբերյալ լուրերը հենց դրան են ծառայեցվում, որ որպես երրորդ համանախագահող երկիր ամերիկան է փորձում իր միջնորդությունը իրականացնել։ Այս իրավիճակում, երբ վարչապետը ասում է, որ պատրաստ է մեկնել Մոսկվա եւ դեմ արդեմ խոսել Իլհամ Ալիևի հետ, ինչի մասին։ Ես կարծում եմ այս պահի դրությամբ հումանիտար հրադադարի մասին պետք է խոսքը գնա, որը եղել է 90-ական թվերին բազմաթիվ նման հրադադարների կարճատև 2-3 օր, 1 շաբաթ եղել են նման բազմաթիվ դեպքեր։ Այսինքն, եթե մենք մտնում ենք, տեսեք, մենք պետք է ինքներս մեզ խոստովանենք, որպես հանրություն, որ պատերազմի սկզբից ի վեր մենք սպասում ենք, որ օր առաջ հայտարարվել է, որ ռազմական գործողությունը դադարեցվել է, ինչ եղավ ապրիլյանի քարորիա ընթացքում, բայց պատերազմը ակնհայտ ցկցկվում է եւ մենք պետք է մեզ հաշիվ տանք, որ պատերազմը ցկցկվում է եւ այս պահի դրությամբ գլխավոր խոսակցությունը ըստ իս պետք է լինի հնարավոր հումանիտար հրադադարի շուրջ, հետագայում արդեն գործողությունները հասկանալու քննարկելու։ Այսօր Ադրբեջանը նույնիսկ դիակները չի տանում ռազմիդաշտից, ինչի մասն է խոսքը։ Անկեղծ, ինչի մասն է խոսքը այդ։ Երկիրը 24 օր հրաժարվում է իր բանակում կռվածների եւ մահացածների դիակները ետ վերցնել ռազմիդաշտ եւ հանձնել իրենց հարազատներին, որպեսզի թաղեն այդ դիակները։ Աբսուրդ իրավիճակ է սա։ Թուրքիային գալով, ինչ է ուզում Անկարան, եթե մենք ասենք միջին վիճակագրական եվրոպացում փոխանցենք վարչապետի խոսքերը, որ սա հայոց ցեղասպանության շարունակությունն է, նա կասի, ուրեմն նույնիսկ կտարակուսի, որ ոնց 21-րդ դարն է Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, եւ այս հարցադրումները իդե պարեմեցյան լրատվամիջոցների լրագրողները վարչապետին նախագահին նաեւ ուղում են։ Ըստ էության, տեսեք, աշխարհը չարիքը մոռանալու, ընդհանրապես մարդկային հիշողությունը չարիքը մոռանալու հատկություն ունի եւ փորձում է հեռացնել դա իրենից, եւ աշխարհը մոռացել է, որ ընդհանրապես 100 ամյակ առաջ տալով Թուրքիային նման հնարավորություն եւ ժամանակին չզսպելով Թուրքիային, ի վերջո ականատես եղան նրան, ինչ ականատես եղան եւ ցեղասպանության եւ հետագա գործընթացների հետո, չգիտեմ, պայմանագրեր, աշխարհի վերադասավորում, այժմ այդ փորձն է Թուրքիայի վերածվել երտերության եւ
փորձեմ դա իրականացնել կրկին տարածաշրջանից հեռացնելով այն ժողովրդին, որ իրեն խանգարում է դա իրականացնել հանձին մեզ։ Եվ Թուրքիայի նպատակը վստահորեն ոչ թե Շուշին կամ Ստեփանակերտն են, այլ ակնհայտ է, որ Թուրքիայի նպատակը եւ հարավի վրա այդ շեշտադրումը ակնհայտ ցույց է տալիս, որ նպատակը Սյունիքով Նախիջևանին կապվելն է եւ դրա մասին հայտարարում են Թուրքիայում։ Եթե դուք հարցնեք բազմաթիվ թուրքագետներին, թե ինչ ներքին դիսկուրսներ են գրում, ես ուղղակի ոլորտի մասնագետ չեմ, բայց ինձ լսելով ակնհայտ է, որ հենց Էրդողանի ամերամտերիմները պարզ տեքստերով խոսում են դրա մասին։ Եվ սա է Թուրքիայի ներգրավվածության հիմնական պատճառները, եւ սրա դեմ ենք փորձում մենք պայքարել որպես ժողովուրդ։ Դրա համար խնդիրը միայն Արցախը չէ, խնդիրը ամբողջ հայրենիքն է դրված այսօր նոժարին, եւ այո, այդ առումով մեր կռվին այլ ընտրանք չի կարող լինել։ Այս համատեքստում համաձայն եք, որ Ռուսաստանի գործադրած ջանքերը առնվազն բավարար չեն, որովհետև երբ դուք ասում եք, որ Էրդողանը Կովկաս է գալիս, արդյոք դա չի անհանգստացնում Պուտինին։ Ես կարծում եմ բավականաչափ հայտարարություններ եղել են, եւ ոչ միայն հայտարարություններ, ինչ որ առաջարկներ, նախաձեռնություն, եւ հենց Ռուսաստանի ակտիվությունը հումանիտար հրադադարի հասնելու, կողմերի սեղանի շուրջ բերելու, հենց դրան է ծառայեցվում։ Ես կարծում եմ ռուսական կողմը իսկապես բավականաչափ ջանք գործադրում է հասնելու հնարավոր հրադադարի, եւ նաեւ Թուրքիան ինչ-որ զոհացնելու տուսանկյունից։ Հեռախոսազանգեր են տեղի ունենում արտգործ նախարարների, նույնիսկ երկրի ղեկավարների մակարդակով։ Այո, Թուրքիան նաեւ դիվանագիտ դիտական խնդիր է դրել ամեն կերպ սողոսկել բանակցային գործընթաց, որին ռուսական կողմը հստակ պատասխան է տալիս, որ ձևաչափի փոփոխություն չի լինելու, եւ դրա մասին խոսվել է նաեւ Մոսկվայում 11 ժամ կայացած հանդիպման ընթացքում։ Այժմ Թուրքիան փորձում է ինչ-ինչ տարբերակներով հասնել իր նպատակներին, բայց ես կարծում եմ Մոսկվան հստակ արձագանքում է դրան։ Եթե այս շարքից ավելացնեմ մեր հանրության շրջանում հնչող քննադատություն, որ ինչու չենք դիմում ՀԱՊԿ-ին, երբ կրակի տակ են նաև Հայաստանի Հանրապետության շրջաններ, էլ ինձ որովա համար է այդ կառույցը։ Դրա մասին բազմիցս խոսվել է, անհրաժեշտության դեպքում մենք չենք զլանա դիմել ՀԱՊԿ-ին, վստահեցնում եմ, եւ հենց այդ ռազմաքաղաքական դաշինքը, կառույցները տարբեր, որ նույն ՀԱՊԿ-ի մասին, որ խոսում ենք Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունները, հենց այսպես կոչված նեղորերի համար են, եւ եթե լինի դրա անհրաժեշտությունը, վստահեցնում եմ, որ մենք չենք զլանա դա անել։ Եթե ընդհանրապես դիվանագիտական ճակատում այս 24 օրերի վիճակը գնահատելու լինեք, շատ է այսպես կոշտ ասված, որ աշխարհն առայժմ կողքից դիտորդ է։ Տեսեք, բնականաբար մեր ցավը մեզանից բացի ոչ մեկ չի կարող ամբողջությամբ ընկալել, ակնհայտ է դա, բայց ես կարծում եմ նաև առիթներ եմ ունեցել, այցել հանդիպումներ ունենալու, թե դեսպանների, թե տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչների, նույնիսկ լրագրողների հետ, որոնք այցելում են, բոլորն էլ ակնհայտ տեսնում են, թե ինչ է կատարվում տարածաշրջանում, եւ բոլորն էլ տալիս են համապատասխան ազդակները իրենց մայրաքաղաքներին, կենտրոններին, միջազգային հանրությանը։ Ակնհայտ է, որ այստեղ միայն Ադրբեջանը չի կռվում, կռվում է Թուրքիան եւ Սիրիացի ահաբեկիչները, ակնհայտ է քաղաքացիական բնակչության թիրախավորում, լրագրողների թիրախավորումները, եւ արդեն 24 օր է դրա մասին խոսվում է։ Խնդիրն այն է, թե ինչ գործողություններ են դրանից բխում, որտեվ հավանաբար եւ դա արդարացիորեն մեր հանրությունը ուղղակի հոգնել է կոչերից եւ հորդորներից, մեր հանրությունը ակնկալում է գործողություններ։ Եթե մենք այսօր խոսում ենք ցեղասպանության վտանգի մասին, ի՞նչ է անում միջազգային հանրությունը մեկ դար անց դա կանխելու համար։ Սա է ամբողջ հարցը։ Եվ այդ առումով, այո, մենք ավելի համարձակ քայլերի արդարացված ակնկալիքներ ունենք։ Այս հատվածում մի քանի համառոտ թեզեր, հա, որոնք վերջին օրին եւ նաեւ այսօր վայրուղերցում Իլհամ Ալիևն է առաջ քաշում, դե այսօր երևի հետևելը հայտարարել է, որ ադրբեջանական ուժերը Զանգելանն են գրավել եւ նաեւ մի քանի այլ գյուղեր է թվել, եւ որպես շարունակություն ասել է, որ կրակը կդադարի, եթե հայկական ուժերը դուրս կան ընդհանրապես Ղարաբաղից։ Ավելին հավելել է, որ համապատասխան հայտարարություն լինի դրա մասին։ Այո, որոշակի եւ ակնկալում է, այո, ակնկալում նման հայտարարություններ ակնկալում, այո, բայց պետք է նշեմ, որ Ալիևի, եթե անդրադառնանք Ալիևի վերջին հայտարարությանը, ապա դրա մեջ հստակ հակասականություններ կային, մի կողմից փորձում էր այսպես ասած իր
ստեղծել իրավիճակ, թե իբրև հայկական բանակը փախնում է, մյուս կողմից արդարացիորեն խոստովանում սեփական հանրությունը, որ իրենք ամեն գյուղի եւ ամեն տեղի համար եւ կորուստներ են տալիս եւ շատ ծանր կռիվներ են տանում, հակասում են դա իրեն, եթե այդքան հեշտ էր այդ դեպքում, ով է փախնում, այսինքն եթե դու բարձ խոստովանում ես, որ ծանր մարտեր են ընդանում, այլ նշանակում է, որ բանակը ոչ միայն չի փախնում, այլ եւ քեզ ծանր կորուստներ է պատճառում եւ այն իրականությունը, որ փորձում ես ներկայացնել, ամբողջությամբ ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը։ Ինչու՞, որովհետև ներքին լսանի հետ է խնդիր ունենալու այնուամենայնիվ։ Բնականաբար ունենալու է, ձեր կարծիքով ինչու՞ չի համաձայնվում կես օրով ետ վերցնել դիակները։ Զուտ մարդասիրական նպատակ, ի՞նչն է խանգարում Ալիևին կես օր հրաման տալ բանակին դադարեցնել, որպեսզի կարմիր խաչը ուղղակի աշխատանքներ անի։ 1 օր։ Ինչն է ակնհայտ է, չէ՞, հումանիտար չենք ասում, զինադադար է, սա չենք ասում, ֆիքսվում է, ասում ենք հումանիտար հրադադար է, որ կարմիր խաչը աշխատանք տանի, եթե չվախենար հանրային դժգոհությունից, ապա ինչու՞ չէր համաձայնվի հրադադարի, ակնհայտ է, թե ինչից են վախենում։ Իդեպ նաև ասվում է էլի հենց Ալիևի շուրթերով, որ Ադրբեջանում մոբիլիզացիա չի հայտարարվել, որ բանակի ուժերը լիուլի բավարար են, այս մասով կան այլ աղբյուրներից ինչ-որ տվյալներ։ Կրկին փոքր շատ տեղեկություններ են գալիս, որ որոշ տեղերում մոբիլիզացիան ամբողջությամբ ծախողվել է, որոշ տեղերում ինչ-որ թալիշներ չեն համաձայնվում մոբիլիզացվել, որ տարբեր տեղեկություններ գալիս են, բայց դրանց հավաստիության մասին, քանի որ չկա հստակ ինֆորմացիա, ես չեմ ուզում անել հայտարարություններ, որոնց տակ չունեմ բավականաչափ փաստեր։ Ես նաև որպես գիտնական կարծում եմ, որ ցանկացած հայտարարության հիմքում պետք է լինեն փաստեր, այս պայմանությամբ ես չեմ ստանում այդ տեղեկատվական համապատասխան բազան, որպեսզի դրանից բխեցնեմ ինչ իրավիճակի։ Այո, ուղղակի հասցնում, ասում եմ, կան կտրտված տեղեկություններ, որոնք հարցեր են առաջացնում առնվազն։ Վարսկան Ահաբեկիչների մասին սիրիացի մի քանի անգամ ասել է 3-10-ի հետ զրույցում, արդեն ավելի դետալային կրկնեց, որ մամուլը ինչ ուզի կարող է գրել, այսօր պաշտոնական Բաքվին որևէ պետություն առարկայական ինչ-որ ապացույց չի ներկայացրել, որ Ադրբեջանի կողմից կռվում են վարձկաններ, սիրիացի վարձկաններ։ Ես կարծում եմ, մամուլը իհարկե կարող է գրել, իսկ ցանկանա, բայց միևնույն ժամանակ կան հստակ փաստեր, կան Մակյան վտանգության խորհրդի առնվազն երկու պետությունների, Ֆրանսիայի և Ռուսաստանի ղեկավարների հայտարարությունները դրա մասին, եւ հաստատ դա մամուլի տեղեկություններ չեն, եւ կա նաեւ տարածաշրջանային այլ երկրների ակնհայտ անհանգստությունը տարածաշրջանում Ահաբեկիչների ներգրավման մասին, եւ Ալիևը դրանից չի կարող խուսափել եւ փախնել, ինչքան է շխտի դա։ Անջատում հանուն փրկության այս բանաձևի մասին կա տեսակետ, որ այն այնքան էլ կենսունակ չէ Ղարաբաղի, Արցախի դեպքում, որովհետև ժամանակին արդեն անցկացվել է հանրաքվե, այսինքն այդ անջատումը դեֆակտո դե յուրե տեղի ունեցել է, եւ հիմա գուցե պետք է ասել միացում, այսինքն ոչ ճանաչում հանուն փրկության։ Ըստ էության հենց ճանաչման մասին է խոսքը, միջազգային ճանաչման, որովհետև շատ հաճախ արցնում են հայկական կողմը, եւ ես միշտ կարծում եմ, որ Հայաստանը պետք է ճանաչի այն փուլում, երբ որ դրան հաջորդելու է համապատասխան միջազգային ճանաչումը, կամ լինի միջազգային ճանաչումը, որտեղ մեր ճանաչումը խնդիր չէ, այդուհանդերձ քանի դեռ պլյուս վաշտի ամբողջության բանակցային գործընթացը դեռ պետք է պահել այդ հնարավորությունը, շատ բաց տեքստով եմ դրա մասին խոսում, իսկ միջազգային հանրությունը այսօր, այո, երբ որ տեսնում է, դա միակ միջոցն է դադարեցնելու արյունահեղությունը, դա միակ միջոցն է արցախահայությունը փրկելու, ապա պետք է օր առաջ սկսի քննարկումներ, եւ դա էլ արվում է թեկուզ արսպահի դրությամբ քաղաքային խորհրդների մակարդակներով, դա իրագործելու համար, եւ դա միակ իրական երաշխիքն է տարածաշրջանում երկարատև խաղաղության պահպանման։ Էլի գալով շուտափույթ արյունահեղության կանխմանը, դադարեցմանը, այստեղ շատ չէ, բայց կան այդ տեսակետները, որ Հայաստանը կարող է ավելի ուղիղ Ռուսաստանից դա խնդրել, թեկուզ ինչ-ինչ բաներ զիջելով։ Ինչ տեսանկյունից։ Օրինակ խաղաղապահներ, համաձայնի, որ խաղաղապահներ կան տեղակայվեն այնտեղ եւ այլն։ Ըստ էության դրա մասին խոսվել է, որ խաղապահների մասին քննարկումներ կարող են լինել, բայց դա ձեռք է բերվում նաև ըստ էության փոխադարձ համաձայնություններով եւ նման ձևակերպումներով։ Ես կարծում եմ, եթե լինի այդ անհրաժեշտությունը, դրա այդ քայլերը կարվեն։ Խաղապահների թեման բնավնոր չէ, դա 90-ականներից սկսած, եւ ընդհանրապես ինչի մասին խոսվում է եւ ինչ կատարվում է, ես կարծում եմ, ուղղակի մենք մոռացել ենք։ Դրա շատ ավելի բարդ իրավիճակը ստեղծվել էր 27
շատ 28 տարի առաջ իմ եւ ձեր ծնողների սերնդակիցները դա փայլուն հիշում են։ Այսինքն որևէ նոր բան չի արվում, պատասխաններն էլ ինչ որտեղ նաեւ հենց պատմության մեջ են, ոչ վաղեմի պատմության։ Ուղղակի պետք է գտնել մեզանից յուրաքանչյուրը եւ հանրային առումով այդ ուժը հասկանալու, որ մենք շատ բարդ պատերազմի մեջ ենք, ծանր պատերազմի մեջ ենք, որտեղ նժարին դրած է մեր հայրենիքի ճակատագիրը։ Եւ խոսքը միայն բարերի ու ելույթների մասին չէ, խոսքը նվիրումի մասին է, ով մեզանից յուրաքանչյուրը այսօր թիկունքում նստած իսկապես ինչ է անում, ինչ է կարողանում անել այդ ռազմաճակատի հաջողությանը նպաստելու համար, որտեղ մեզանից յուրաքանչյուրը կարող է դա անել թիկունքում առնվազն չընկնելով քարոշչության դաշտը ադրբեջանական, դա մենք բացը չէ մեր աղբյուրները, իսկ մեր քաղաքացիները կարդում են ադրբեջանական լրատվական միջոցների նյութեր եւ այլն, այդ տեղեկատվական առումով մենք շատ ավելի բաց ենք, չպետք է տրվել ադրբեջանական քարոշչությանը, պետք է վստահել բանակին, պետք է ամուր պահել թիկունքը եւ ես վստահեցնում եմ ռազմաճակատի հաջողությունը չի ուշանա։ Դուք կարծում եք մենք մեր հանրությունը պետք է երկարաժամկետ պատերազմի պատրաստվի։ Ես կարծում եմ այո, ես հասկանում եմ որ նյարդային առումով սա նաև նյարդերի պայքար է եւ իրականում պատերազմներում պատմության մեջ էլ այդպես հաղթում են թիկունքում։ Եթե մենք կարողանանք մեր մեջ հանրային առումով գտնել բավականաչափ ուժ իմաստություն եւ երկարաժամկետ պատրաստվածություն, ես վստահեցնում եմ որ մենք հաղթելու ենք այս պատերազմը անգամ ամենաբարդ իրավիճակում։ Ժամանակին շատերը կհիշեն Ստեփանակերտն էր ռմբակոծում Շուշիից, հետո ազատագրվեց Շուշին, հետո շատ այլ շրջաններ, հետո տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ, այսինքն եղել է շատ ավելի բարդ իրավիճակ եւ մենք այդ իրավիճակում հաղթել ենք հենց այդ միասնական դիմադրողականության շնորհիվ եւ ես այսօր կոչ կանեմ մեր քաղաքացիներից յուրաքանչյուրին հասկանալով իրավիճակի բարդությունը գտել այդ ուժը իր մեջ եւ թիկունքում լինել ամուր, որովհետեւ դրանով ես դու ուժեղացնում ռազմաճակատը։ Ես նորից շնորհակալ եմ ժամերին արձագանքելու համար եւ հիշեցնեմ ազատությունը մեր իմ քայլը խմբակցության պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։